Իմ հարցը հենց նախագծին չի վերաբերում, բայց այսպես օդում կախված մնաց երևանցիների եւ Վիոլայի հարաբերությունների վերաբերյալ հարցը, որովհետեւ պարզ է, որ կառավարության բանակցությունների արդյունքում այն սահմանափակումը, որի մասին հայտարարել էր ավելի վաղ Վիոլան փոփոխության ենթարկվեց, բայց այդպես էլ չհասկացանք լավ դրա ապագան որն է եւ ինչպես ենք մենք առհասարակ փորձելու լուծել այս խնդիրը, որովհետեւ խնդրի լուծման հետաձգումը խնդրի լուծում չէ ակնհայտորեն։ Շնորհակալ եմ Տիկին Ղազարյան։ Ինչպես արդեն նշել ենք, ներկայում 2 շաբաթյա ժամկետ ենք խնդրել Վեոլիայի հետ աշխատելու եւ վերանայելու ժամանակացույցը։ Մեր նախնական գնահատականն այն է, որ այնտեղ պոտենցիալ ունենք ժամանակացույցը բարելավելու, լավարկելու եւ մեր գնահատականը հիմնված է 2 հիմնական գործոնների վրա։ Առաջինը պարտադիր կապիտալ աշխատանքների ծրագրերը, որոնք ընթացիկ են, իրականացնում ենք, բայց նոր թափ ենք հաղորդելու եւ դրանց արդյունքում ունենալու ենք խնայված ջուր, բավականին մեծ ծավալների, խոսքը վերաբերում է թե Երևանին, թե մարզերին, եւ երկրորդը ունենք հայտնաբերված նոր ջրաղբյուրներ, որոնց ուղղությամբ աշխատանքներ տանում էինք նախքան այս ժամանակացույցը, խնդրում եմ չկապել մեկը մյուսի հետ, ուղղակի որոշում կայացվեց լրացուցիչ ռեսուրսներ ներդնել եւ այդ ջրաղբյուրներից ջուրը Երևան հասցնել ավելի արագացված ռեժիմով։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Տարիներ առաջ հայտարարվեց, որ վատ ենթակառուցվածքների բերումով ջրի կորուստը 70% է։ Եթե ունեք նոր տեղեկատվություն, թե որքան է կազմում ենթակառուցվածքների, վատ ենթակառուցվածքների արդյունքում ջրի կորուստը, խնդրեմ ներկայացրեք։ Եվ այստեղ էր մի հարց, որ թերևս չհայտարարված ջրանջատումներ կամ ջրի մատակարարման ժամկետի կրճատում որոշ համայնքներում կան։ Մենք գիտենք, որ այս պահին Երևանի տարբեր վարչական շրջաններում գիշերը ջուր չի լինում։ Այս խնդրի վերաբերյալ որն է ձեր դիրքորոշումը։ Վերջին մասը չլսեցի։ Երևանի որոշ վարչական շրջաններում գիտենք, որ գիշերային ժամերի ջուր չի լինում։ Այստեղ ինչպիսին է մեր դիրքորոշումը, ինչպես ենք պատրաստվում այս խնդրին լուծում տալ։ Սկսեմ երկրորդ հարցից, հայտարարված 7-ժամյա անջատումը մենք հիմքեր ունենք մտածելու, որ կարող են կրճատել մինչև 3-4 ժամ։ Այսինքն ջրանջատումներ լինելու են, որովհետև ամառվա պիկ ամիսներին մենք կարիք ունենք գիշերային ջրանջատումների, որպեսզի ջրավազանները լցվեն եւ ցերեկային ժամերին այդ ջրավազանի ջուրը օգտագործվի։ Բայց 7 ժամի փոխարեն կունենանք 3-4 ժամ։ Ինչ վերաբերում է կորուստներին, ռոռոկման համակարգում դրանք գնահատվում են մոտավորապես 46-ից 50%-ի շրջանում, ինչ վերաբերում է Վեոլիայի ստանձնած պարտավորություններին ջրամատակարարման ենթակառուցվածքների առումով, նրանք ստանձնել են 80% հայտարարված կորուստներով, իջեցրել են մինչև 60-55%, տարբեր հատվածներում բնականաբար տարբեր են, բայց ուզում եմ նշել, որ Վեոլիան եւ կառավարությունը վերջին 2 տարում 22 միլիարդ դոլարի ներդրում են անում ենթակառուցվածքներում, ու դա կնպաստի միանշանակ։ Շնորհակալ եմ։